Դեկտեմբերի 18-ի 19-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի որոշ հատվածներում հակառակորդը շարունակել է տարբեր դրամաչափի ավտոմատ զինատեսակներից շուրջ 500 կրակոց և դիպուկար հրացաններից 34 կրակոց խախտել հրադադարի պահպանման ռեժիմը մոտ 35 անգամ։ Պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումների կողմից գրեթե պատասխան գործողություններ չեն ձեռնարկվել։ Առաջնագծի ողջ երկայնքով տիրող իրավիճակը գտնվում է հայկական ուժերի զգոն վերահսկողության ներքո։ Ադրբեջանը Ղարաբաղյան հակամարտության բանակցային գործընթացում ունենք այն փակուղին, որը յուրահատուկ էր նաև անցած ամիսներին, այս ամոզմունքն այսօր հայտնել է Սերգեյ Մինասյանը լրագրողների հետ առաջին հանդիպմանը։ Քաղաքագետը 2017-ից նոր զարգացումների սպասելիք չունի։ Ադրբեջանը պարտվողի հոգեբանության փոխզիջումների չի գնա, իսկ բանակցային սեղանին դրված է նաև արցախցիների ինքնորոշման իրավունքը, որի հետ հարևան պետությունում չեն համակերպվում։ Ես չեմ կարծում, որ տեսանելի ապագայում մենք կունենանք ինչ-որ նոր զարգացումներ։ Բոլոր փորձերը հետ ապրիլյան շրջանում և համանախագաների և ԵԱԿ-ի շրջանակներում ստեղծել ինչ-որ մի ֆորմատ, այդպես կոչված վստահության մեխանիզմների ձևավորման, ասենք արցախյան հակամարտության շփման գծում, ցավոք սրտի մենք չենք տեսնում որևէ արդյունքներ։ Ադրբեջանական կողմը փորձում է հնարավորինս խուսափել նման քայլերից, և ի դեպ դա նաև պատասխան էր, թե արդյոք հնարավոր է ինչ-որ Լևոն Տեր-Պետրոսյանի կամ նամատիպ հայտարարությունների զիջումները գնալ։ Իհարկե հնարավոր չէ, որովհետև ինչքան էլ դու փորձես դա առաջարկես, քանի որ ադրբեջանական կողմի համար այդ զիջումների գնալը ավելի դժվար է ի սկզբանե, որովհետև նրանք ընկալում են իրենց որպես պարտված կողմ, և նաև գոնե այն մինիմումը, որի շուրջ կա կոնսենսուս և Հայաստանում, և Արցախում, այն է կարգավիճակի հետ կապված, դրան Ադրբեջանը չի կարող գնալ։ Հայաստանում կատնամթերք արտադրող կազմակերպություններում պատկան մարմնից տգումները ոչ թե 1-2 օր, այլ մոտ 2 ամսվա կտրվածքով են իրականացվել։ Շուրջ 5 տասնյակ կազմակերպություններ են հայտնվել խոշորացույցի տակ, մոտ 50%-ում խախտումներ են հայտնաբերվել։ Նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին մեր հայաստանյան գործընկերների կողմից շուրջ 50 կատնամթերք արտադրող կազմակերպությունների մոտ իրականացվել են տեսչական ստուգումներ, որի արդյունքում 20 տնտեսվարող սուբյեկտների մոտ անվտանգության տեսանկյունից անհամապատասխանություններ են հայտնաբերվել։ Արցախում ոլորտի պատասխանատուները հայաստանյան գործընկերներից ահազանգը ստացել են անմիջապես, նախ համեմատել են խախտումներ կատարած կազմակերպությունների ցանկը Արցախ կատնամթերք ներմուծողների ցանկի հետ։ Այս հարցում արդյունքները լավատեսական են եղել։ Ած Արտակ Մանվելյան, ած Սուրիկ Զարբաբյան, Գայանի Մարտիրոսյան, Բանդիվատ ԿՍՊ, Մուրադ Պետրոսյան, այսինքն այս կազմակերպությունը կարելի ասել մեզ համար անհայտ են, այսինքն մեր շուկայի համար անհայտ են։ Մենք ունենալով ցանկը այդ մասով երաշխավորված ենք զգացել մի մեզ, այսինքն բոլոր այն կազմակերպությունները, որոնք որ հիմնականում ապրանք են ներկրում մեր ԼՂ շուկա, նրանք այս ցանկում չէին ընկրկվել։ Ներմուծողների ցուցակներում չկան, այնուամենայնիվ ստուգումների մի ողջ շարք է սկսվել նաև բուն շուկայում, այս դեպքում էլ խախտումներ չեն հայտնաբերվել, ստուգումները նաև շրջաններն են ընդգրկել։ Մեր տեսչության կողմից նաև թե տարեկան ստուգումները տարեկան ծրագրով և թե ոչ պլանային վերահսկողական գործառույթների իրականացում նաև շրջաններում, որպեսզի նման ռիսկը ընդհանրապես բացառենք։ Տարեց տարի ավելի շատ կատնամթերքի արցախյան շուկայում նկատելի է դառնում տեղական արտադրանքի կշիռը։ Այս դեպքում ստուգումները հնարավոր է իրականացնել արտադրական ողջ պրոցեսի ընթացքում, այդպես էլ վարվում են պատասխանատուները այս տարվա արդյունքներից գոհ են։ Մենք իրականացել ենք պլանային ստուգումներ, որի նպատակն էր պարզել մեր տեղական արտադրողների, կատնամթերքի կոնկրետ արտադրողների կողմից արտադրված սննդամթերքի համապատասխանությունը անվտանգության նորմերին։ Բացի պլանային ստուգումներից մենք նաև իրականացել ենք ոչ պլանային վերահսկողություն։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ 16 թվականին ընդհանրապես անհամապատասխանություն մեր հայրենական կատնամթերք արտադրող կազմակերպությունների կողմից չի հայտնաբերվել անվտանգության տեսանկյունից։ Տոններին ընդառաջ սննդամթերքի անվտանգության պետական ծառայության ներկայացուցիչները խոստանում են ավելի աչալուրջ լինել։ Ոչ աշխատանքային օրերից առաջ գլխավոր մարտահրավերը շուկայում, այսպես ասած, ապագայի կատնամթերքի հայտնվելու վտանգն են համարում, այսինքն ապրանք, որը մակնշված կլինի 1-2 օր առաջվա ամսաթվով։ Արտադրողներին նախազգուշացրել են, ստուգողները աշխատելու են նաև տոների ընթացքում։ Նորայր Հովսեփյան, Բենյամին Ղարախանյան, օր։ Ամեն ինչ
Ռազմական հեղաշրջման փորձ դրան հաջորդած զինվորականների, լրագրողների, քաղաքացիական հասարակության անդամների եւ ուղղակի հասարակ քաղաքացիների ձերբակալություններ, ահաբեկչությունների աննախադեպ ալիք, հարաբերությունների վատթարացում Միացյալ Նահանգների եւ Եվրամիության հետ, ռազմական գործողություններ Սիրիայում եւ Իրաքում 2016-ը Թուրքիայի համար առավել քան հակեցած տարի էր։ Թուրքագետ Լևոն Հովսեփյանն ասում է, որ հաջորդ տարի Թուրքիայում բռնատիրական միտումներն ավելի են խորանալու, քանի որ որոշումների ընդունումը արդեն կայացվելու է ընդամենը 1 կետից եւ այն երկրի նախագահ Ռաջեփ Թայիփ Էրդողանն է։ Մենք առաջիկայում կունենանք մեր կողքը որպես հարևան էլ ավելի վտանգավոր, ավելի արկածախնդիր, ավելի ագրեսիվ քաղաքականություն իրականացնող հարևան։ Եվ թե ներքաղաքական միտումները, թե նաև արտաքին քաղաքականության ոլորտում միտումները հենց ցույց են տալիս դրանք։ Թուրքիայի թե արտաքին և թե հատկապես ներքին քաղաքականության վրա իր մեծ ազդեցությունը թողեց զինվաճառաշրջման փորձը։ Դրան հաջորդած գործընթացները նոր իրողություններ առաջ բերեցին ինչպես հենց Թուրքիայի, այնպես էլ նրա դաշնակիցների և հակառակորդների համար։ Դա կարելի է ասել Թուրքիայի պայմանական ասած զարգացման լրիվ նոր ճանապարհ է բացում, նոր գործընթացներ, և մենք ականատեսենք լինում տարբեր առումներով փոփոխվող Թուրքիային. Սոցիալ-քաղաքական, տնտեսական, հասարակական, քաղաքական տարբեր առումներով եւս գործընթացը բավական ակտիվացավ, հատկապես հենց հեղաշրջման փորձից հետո։ Թուրքիայի համար մյուս ամենամեծ գլխացավանքը տարվա ընթացքում աննախադեպ քանակի ազատ ահաբեկչական գործողություններն էին։ Սա առաջին հերթին պայմանավորված էր Կուրդիստանի աշխատավորական կուսակցության հետ զինադադարի խախտումը, ինչպես նաև իրենց մասին պայթյունների տեսքով թույլ չէին տալիս մոռանալ նաև Թուրքիայի տարածքում գործող իսլամական պետության զինյալները։ Մոտավորապես այս տարվա ընթացքում Թուրքիայում իրականացվել է մոտ 15 ահաբեկչական գործողություն, որին զոհ է գրանցվել գրեթե մոտ 300 մարդ։ Սա բավական մեծ ցուցանիշ է վերջին տարիների համար, և կարելի է ասել այս դինամիկայով զոհերի թվականակի ահաբեկչական գործողությունների ակտիվության Թուրքիան գրեթե մոտեցել է 90-ականների սկզբի ցուցանիշներին։ Ինչ վերաբերում է արտաքին քաղաքականության, ապա այն դարձավ ներքին քաղաքականության անմիջական շարունակությունը։ Տարինաչքի ինկավարեմուտքի հետ հարաբերությունների աննախադեպ լարվածությամբ ինչնուղեկցվում էր գրեթե ամեն օր հնչող փոխադարձ մեղադրանքներով և սպառնալիքներով։ Էրդողանը խոստանում էր մերձավոր արևելքից իր սահմաններում հայտնված փակստականների առջև բացել դեպի Եվրոպա դռները, իսկ հին աշխարհամասի առաջնորդներն էլ սպառնում էին, որ վերջնականապես իրենց դռները կփակեն Թուրքիայի առաջ։ Դրան գումարվեց Վաշինգտոնի հետ հարաբերությունների լարվածության նոր փուլը, երբ ռազմական հեղաշրջումից հետո թուրքական ղեկավարությունը անուղղակի Միացյալ Նահանգներին մեղադրեց հեղաշրջման իր մասնակցություն ունենալու մեջ, իսկ երբ նույն Անկարայի կողմից հեղաշրջման փորձի պատասխանատու ճանաչված թուրք քարոզիչ Ֆեյթուլլա Գյուլենին Վաշինգտոնը հրաժարվեց արտահանձնել, հարաբերություններում անվստահությունը նոր մակարդակի հասավ։ 2017 թվականը այս առումով բավական կարևոր հանգուցային տարի է լինելու թուրք-ամերիկյան հարաբերությունների տեսանկյունից։ Վերջի վերջո այն իրավիճակը, որ ստեղծվել է այս տարվա ընթացքում, նախորդ տարիներին նոր նախագահի պայմաններում պետք է որոշակիորեն վերափոխվի։ Կարծում եմ, որ այդուհանդերձ թուրք-ամերիկյան հարաբերություններում ներկայիս անվստահության մթնոլորտը, հակասությունները շարունակվելու են պահպանվել։ Ի տարբերություն Վաշինգտոնի և Բրյուսելի հետ լարվածության ավելացման, Մոսկվայի հետ հարաբերությունները կարգավորելու ուղղությամբ զգալի քայլեր կատարվեցին։ Թուրքագետի դիտարկմամբ հենց արևմուտքի հետ ունեցած լարվածության պատճառով է, որ Ռուսաստանի հետ հարաբերությունների խորացումը Թուրքիայի համար առանձնակի կարևորություն է ստանում։ Ներքին քաղաքականության քաոսային իրավիճակը և արտաքին քաղաքականության անկանխատեսելիությունը իրենց անմիջական ազդեցությունը թողեցին նաև Թուրքիայի տնտեսության վրա։ Մասնագետները կանխատեսում են, որ այս տարի մեկնարկած թուրքական լիրայի անկումը շարունակվելու է նաև մյուս տարի, իսկ ընդհանուր տնտեսությունը պետք է պատրաստ լինի նոր ցնցումների։